ստանդարտի խաղարկումը։ Հյուրերին ցածրից փոխանցում է տևեց անհասկանալի ովը։ Լիացնում է անկյունայինը, խաղարկեցին ավելի շուտ, Գոմեշ, վատ չեր, շատ վտանգով Պարեմուզյանը շարժվում է առաջ, տարբերակներ կան, պետք է ճիշտ փոխանցում կատարել, արված! Կովալենկո ավելի գրագետ գործեց և գոլ, անսպասելի էր, ամեն ինչ, տեսեք ինչ տեղի ունեցավ։ Ազարովին գտավ ի վերջո կենտրոնում, թիկունքով էր դարպասին, Քիրիենկո արված և պրկեց, կարելի արվացել, Ազարով, Դեդեչկո արված, հեռավոր անկյուններ նշան բռնել, իրեշ Ուկովիչը պահեց գնդակը, Կվամե Անտվի, Մարինի, դե ինչ կլինի, ինչ արեց այստեղ, Օսիպով, լավ փոխանցում էր, արված, ինչ եղավ, այստեղ ինչ եղավ, Անաս Լեայի խփած գոլի շնորհիվ, իսկ այստեղ Նոան հերթական անկյունային է իրացնում, դարպասածողը փրկեց, իմ անցկացնում է խաղաժամանակ, մրցակցի կիսադաշտում շատ լավ փոխանցում է տևեց և հավասարվեցնում է, հավասարեցնում է աշ Դիչկուն այդեղ պայքարեց ավալել, անաջով իրացրեց Բենիկովանիս, երկար պատրաստվեց և էրվից արված, բազմակայլ կոմբինացիա ստացվեց, հասավ գնդակը մինչև Սանա Գոմեշին, Սերեկել Վիմերկատին, Լեաուպ և փորձեց կախել, շատ հարատ և շատություն դարձ, շատ ուժեր խսկողության տակ է Վլադիմիր Ազարովը, Գոմեշ ու մեր տեսել, Գոմեշ էլ և ով է արվացել ուղուկաս, Պողոսյան գոլ, երկու զրահ,